Utsu yok kilogram. Efa Ebrahimyan. Nei, hakem men amati dostaga. Vrastani masnakti her. Georgi Lodjanite. Georgi Lobjanidze. Հիշեցնենք մարսիկը Վրաստանից է, ներկայացնում է Կապույտ անկյունը։ Փորձենք մի փոքր արագացնել և ներկայացնել Կապույտ անկյուն Գյորգի Լոբջանիձե Վրաստանց հերձավարությունները։ Կարմիր անկյուն Էրֆան Էբրահիմյան։ Սիրով ներկայացնում ենք Իրանի Իսլամական Հանրապետություն։ Ուշադրություն, 6-րդ մենամարտով, Կապույտ անկյուն, Գյորգի Լոբջանիձե! Ուտսուն չորս կիլոգրամ, 23 տարեկան, հասակը 183, պրոֆեսիոնալ ռինգում հանդես է գալիս առաջին անգամ, և ձեր ողջունները Վրաստան! Էրֆան Էբրահիմյան! Ուտսուն 7 կիլոգրամ, տարիքը 27, հասակը 181, պրոֆեսիոնալ ռինգում հանդես է գալիս առաջին անգամ Իրանի Իսլամական Հանրապետություն, 6-րդ մենամարտը սկսված է! Ah, parinho, olha, olha, olha.
Շնորհակալ եմ 6-րդ մենամարտը եւ շնորհակալ եմ 2-րդ ռաունդը Ավրեկի Լայն մաջար Բեկոն մոշանի բայց ուֆանո ահայ Go!
آفرین. ای بابا دست بالا دست بالا دست بالا با موش برو دست بالا دست بالا هر کس دست بالا موشش دست بالا ای بابا ارفان دست دیگر دست خالیه یا بیرون شهر بغل شهر بغل به کش بستشه ارفان بستشه دیگه بعد دیگه اوپو بی بستشه آفرین آفرین نه آفرین آفرین جدن خالی جدن خالی Come on, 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 come on
Ինչ ասեմ, վերջերորդ մենամարտի, երրորդ ռաունդին մնացել է մի քանի վայրկյան ժամանակ եւ ակնկալում ենք հանդիսատեսի ջերմաբարությունները Վրաստանի մարզիկին եւ Իրանի մարզիկին։ Ուստադրություն, վեցերորդ մենամարտում հաղթող է ճանաչվում Գյորգի Վատերման համար ռինգ եմ հրավիրում Ժայր հասարակական կազմակերպության նախագահ Արիկ Մինասյանը։ Արիկ Մինասյանը, հասարակական կազմակերպության նախագահ։